ունեցել ենք Ստամբուլյան կոնվենցիային ոչ, որ կանգնեցրել ենք, ունեցել ենք բոյկոտի շտաբը, եւ որ կանգնեց հարլակվեն, ունեցել ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը, որը որ այդպես սա 4-րդն է գալիս։ Պահանջը մենք հստակ է, մեր պահանջը հստակ է։ Մենք այս պահին պահանջում ենք ոչ Միջանցքին, ոչ Ոսկեպարին, Հազմանը, Տիգրան Աշենի Հազմանը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունից, Հայաստանի բնակավայրերի Հազմանը ոչ ենք ասում, ստոպ ենք ասում։ Եվ հաջորդ պահանջը, երրորդ պահանջը դա Արցախահայության վերադարձի անվտանգության ապահովման եւ ուրեմն կարգավիճակի։ Մի բան էլ ասեմ, մենք հիմա ոչ մեկից չենք պահանջում, մենք մեզնից ենք պահանջում, մենք չնելու որ մենք եկել ենք Նիկոլ Փաշինյանից պահանջում ենք, մենք մեզնից ենք պահանջում, մենք process ենք սկսել, մենք մեզնից ենք պահանջում որ տեղանգնենք մեր երկրին, մենք ուղղակի եկել ենք այստեղ, մենք մեզնից պահանջում ենք որ կանգնեցնենք Նիկոլին, մենք մեզնից ենք պահանջում, մենք պահանջում ենք, մենք մեր արժե խնդիր ենք դրել եւ մենք այդ խնդիրը պետք է լուծենք, մենք պետք է կանգնեցնենք այս իշխանությանը խաղաղ անանազանդության ակցիաներով, բողոքի ակցիաներով։ Սա ուզում եմ հստակ նշեմ, չի լինելու ոչ մի բռնություն մեր կողմից, չի լինելու ոչ մի անօրինական միջոցների կիրառում մեր կողմից, մեր պայքարը լինելու է անհնազանդության ակցիաներով, խաղաղ ակցիաներով, շարունակական է լինելու, եւ մենք կանգնելու ենք միայն այն ժամանակ, երբ կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցնենք Նիկոլին, կանգնեցեք, Նիկոլին, կանգնեցեք, Նիկոլին։ Ինչպես, բավոր չկանգնեք։ Մի բան ասեմ ձեզ։ Ես մի բան ասեմ ձեզ։ Հայ ժողովրդի շահը, Հայաստանի Հանրապետության պետականության շահը մեզ թելադրում է, մեզ հրամայում է, որ մենք կանգնեցնենք Նիկոլին։ Եվ բավոր չկանգնեց հարցադրումը այս պահին ճիշտ չէ։ Մենք չենք կարող հուշակել ապագան, մենք չենք կարող հուշակել բավորները, բայց մենք վստահ ենք հանուն Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ աստյակ հազարավոր քաղաքացիներ պատրաստ են դուրս գալու փողոց եւ պայքարելու Հայաստանի տարածքային ամբողջականության համար, Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի անվտանգության համար, եւ դա մենք բոլորովս տեսնելու ենք։ Այսօր մենք ելեմ ասում, համարում ենք մեր պայքարը, համարում ենք սկսած, խնդրում եմ մի հատ նորից բոլորս Հայաստան, մեր սրբազան հայրենիք, Հայաստան, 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 նաև օգտվելով արդից, դիմում եմ հայությանը, ողջ հայությանը, լինի Սփյուռքում, թե Հայաստանի Հանրապետությունում։ Սկսեք դուք ցանցային անհնազանդության ակցիաները այսօրվանից իսկ, լինի Կլենտելում, Մոսկվայում, լինի Արտիգում, Գյումրիում, Վանաձորում, հիշեք, համատեղ ուժերով ուսուսի մենք դա կարող ենք անել։ Այո, մենք կարողանալու ենք կանգնեցնել այս ապա հայկական ապազգային ընթացքը, մենք պարտավոր ենք դա անել, մենք պարտավոր ենք կանգնեցնել Հայաստանի պետականության կորցանումը, մենք պարտավոր ենք եւ մենք դա անելու ենք։